Դոլարը զիջում է դիրքերը եւ տեղ տալիս դրամի ամրապնդմանը։ Տարի սկզբի համեմատ դոլարը դրամի նկատմամբ էժանացել է շուրջ 10%-ով։ Եթե հունվարին 1 դոլար կարելի էր ձեռք բերել 481 դրամով, ապա այսօր դոլարը փոխանակում են 421 դրամով։ Փոխարժեքի նվազումից տուժում են այն տնտեսությունները, որոնք եկամուտ ստանում են դոլարով, բայց ծախսերը կատարում են դրամով։ Հայաստանում նման խնդրի առաջ կանգնած բազմաթիվ ոլորտներից մեկը տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտն է։ Գեղամ Ջիվանյանը էքսպերիմենտալ գիտնականների համար պլատֆորմ ստեղծող Սայմեջին ընկերության տեխնիկական ղեկավարն է։ Նա պատմում է, որ ընկերությունը եկամուտ է ստանում դոլարով, աշխատակիցներին աշխատավարձ տրամադրում դրամով։ Վերջին ամիսներին դրամի կտրուկ տատանումները ընկերությանը լուրջ խնդիրների առաջ են կանգնեցել։ Քանի որ դոլարը շատ է իջել, եթե առաջ օրինակ 490-ի դեպքում մենք 500,000-ի համար վճարում ենք ոչ 1050 դոլար, որպես հիմա կոր 500,000 նստեր աշխատողի աշխատավարձը, հիմա այդ դառնում է մոտավորապես 1200 դոլար։ Այսինքն միջինում 500,000 դրամ աշխատավարձ ստացող աշխատողի համար ընկերությունը մոտ 200 դոլար կորցնում է։ Ընկերությունն այժմ աշխատում է վնասով։ Գեղամի խոսքով այս պահին ամսական աշխատավարձային ֆոնդը մոտ 15%-ով բարձրացել է։ Եթե նման տատանումները երկարաժամկետ լինեն, գործը կարող է հասնել կրճատումներին։ Եթե մի տարի շարունակվի, այդ արդեն կոնկրետ մեր դեպքում ահագին լուրջ խնդիր է, գուցե մեծ ընկերությունների դեպքում գուցե կարողանան շատ մեծ վնասներ չկրեն, ուղղակի եկամուտը մի քիչ կնվազի, բայց այն ընկերությունները, ովքեր օրինակ ինվեստիցիայով են դեռ գոյատևում սեփական եկամուտներ չունեն, ինվեստիցիան, եթե օրինակ նախատեսված էր մի տարվա համար, այս դժերի պատճառով, ասենք 10 ամիս կտևի։ Հայաստանում արտարժութային կտրուկ տատանումների ժամանակ երբեմն գործին միջամտում է կենտրոնական բանկը ֆինանսական շուկաների բնական անգործունայությունը ապահովելու համար։ Սակայն վերջին տատանումներին գլխավոր դրամատունը դեռ չի արձագանքել։ Փոխարենը կենտրոնական բանկի նախագահ Մարտին Գալեստյանը երեկ ակնարկեց, որ գլխավոր դրամատունը դրամի արհեստական արժեզրկում չի իրականացնի, քանի որ դա կհանգեցնի գնաճի ևս մեկ ալիքի։ Այդ դեպքում ինչ լուծումներ է առաջարկում կենտրոնական բանկի նախագահը։ Կան սեկտորներ, որոնք ստեղծված իրավիճակում ուժում են կամ որոշակիորեն ունեն մրցունակության անկում, այդ սեկտորներին պետքա տրվի օժանդակություն։ Դոլարի եւ եվրոյի հետևողական արժեզրկումից տուժել են նաեւ արտահանումը զբաղվող ընկերությունները։ Նրանց եկամուտները եւս լրջորեն կրճատվել են։ Գինու արտադրությամբ զբաղվող Մարան ընկերության սեփականատեր Ավակ Հարությունյանը, որը նաեւ գինու ազգային կենտրոնի նախագահն է, պատմում է, որ իրենց եկամուտների 80%-ը գոյանում է ԱՄՆ դոլարով եւ եվրոյով։ Դոլարի արժեզրկման հետևանքով այս պահին իրենք աշխատում են 5-ից 7% վնասով։ Սա շապազանց լուրջ շապազանց լուրջ գործընթաց է եւ հարվածում է արտահանողներին, ու ես չեմ կարծում, որ հիմա որևէ մեկը այս սիտուացիայում կփորձի արտահանել, այլ իսկ արտահանեն, բայց գումարները կփորձի յետ ստանալ։ Ըստ գինեգործի այս իրավիճակում անելիք ունի կառավարությունը։ Նվիրատվություններ չի ուզում, բարկերի սուբսիդավորումը բավական կլինի։ Մենք որևէ քայլի չենք կարող դիմել։ Մենք ամենաշատը կարող ենք դադարեցնել արտահանումները։ Կառավարությունը պետք է հիմա արտահանողներին կրած վնասի եւ ապագա կրվող վնասի չափով վարկահորի։ Ի վերջո, ինչու է դոլարը այս տեմպերով արժեզրկվում։ Մասնագետները տարբեր պատճառներ են նշում։ Տնտեսագետ Աշոտ Խորշուդյանը սա բացատրում է հիմնականում Ռուսաստանի ժամանած քաղաքացիների աճով, որոնք Հայաստան են եկել իրենց կապիտալով եւ սկսել եկամուտ վաստակել այստեղ։ Արդյունքում ավելացել է դոլարի քանակը, հետևաբար այն արժեզրկվել է։ Այս տարի, եթե բացենք անհատ ֆիզիկական անձանց կողմից փոխանցված գումարները հատկապես Ռուսաստանից, աննախադեպ աճ ենք տեսնում, այսինքն մեծ արտարժույթ է մտել Հայաստան, ապրիլ ամսին արդեն ռեկորդակիր գումար է մտել, մոտ 360 միլիոն դոլար։ Աշոտ Խուշուդյանը փոխարժեքի նվազման մասին խորհուրդ է տալիս շատ չմտածել։ Փոխարեն ուժերը պետք է կենտրոնացնել Հայաստան մտած հավելյալ գումարը ճիշտ օգտագործելու ուղղությամբ։ Դոլարի եժանացումը բնակչության որոշ խմբերի համար բարենպաստ է։ Խոսքը առաջին հերթին ներմուծողների մասին է։ Դոլարով ապրանքներ ձեռք բերելիս նրանք այժմ ավելի քիչ դրամ են ծախսում։ Սա պետք է բարենպաստ միջավայր ստեղծեր գնիչեցման համար, սակայն Հայաստանում գների անկում առայժմ չի նկատվում։ Ճիշտ հակառակը, կենտրոնական բանկի նախագահը հայտարարեց, որ գնաճային միջավայրը մոտակա ամիսներին շարունակվելու է։